Ես workfront-ում եմ աշխատում։ Ես mobile test automation engineer եմ։ Այս վերջի մասը թե вообще։ Okay, ես mobile test automation engineer եմ։ Այսօր կփորձեմ կիսվեմ ձեր իմ անձնական ոնց որ անցած ճանապարով, ոնց որ երբ որ ես նոր սկսել եի automation-ի automation-ով զբաղվել, կփորձեմ ինչ որ tip-եր տամ, թե երբ որ սկսում եք ինչից սկսեք, ավելի շուտ տենց սկսենք։ Առաջինը, ինչա, ընդունվել ենք աշխատանքի, դուք automation engineer եք, ինչից պետք է սկսենք։ Պետք է առաջինը սկսենք product-ի ուսումնասիրությունից ու հասկանանք ինչ product է, server client է, standalone application է։ Մյուս հարցը, ինչ որ կարևոր հարցը, որը պետք է պատասխանենք, թե որտեղ պետք է այդ տեստերով կեն կազմակերպենք, որովհետև պլատֆորմայից, պլատֆորմայի մասին է խոսքը, то есть Windows-ա, Mac-ա, որովհետև բնական է, եթե ձեզ պետք ասենք iOS-ի application տեստավորել, բավականին մեծ դժվարություն կլինի դա անել Windows-ի տակ։ Եվ հակառակ ասենք ենթադրենք C# project-ը Mac-ի տակ նույն բանը անելը բավականին դժվարություններ կլինի, то есть պետք է մի հատ ձեր environment-ը հասկանաք ինչա պետք ձեզ։ Մյուս հարցը, թե ոնց ենք այդ ամեն ինչը տեստավորելու, ոնց հասելով հասկանում ենք ինչ ենք նախատեսում օգտագործել, ինչ բիբլիոթեկաներ, ինչ հավելալ թուլեր, то есть լավ կլինի նախորդ մի քիչ ոնց որ ուսումնասիրություն կատարեք, թե տվյալ տիպի product-ի ուսումնասիրությունը ինչ միջոցներով է կատարվում։ Բաբշեն չի համար են ավտոմատացնում տեստերը, որտեվ ունենք մանուալ ինժեներներ, իրանք լավ էլ գործ են անում, խիչ թողենք ամեն ինչ իրանց վրա։ Պրինցիպի կարանք թողենք, բայց դե մեզ ավտոմատացնելը շատ ավելի շատ բենեֆիտներ է բերում ժամանակի ընթացքում, դրա համար ոնց որ մարդիկ որոշեն, որ կարելի է ամեն ինչը ավտոմատացնել։ Ավտոմատացնել առաջինը մեզ փրկում է ագին ժամանակից, որն էլ ժամանակը փող է։ То есть օրինակի համար sense բան պատկերացրեք, մանուալ ինժեները իր օրվա ասենք 4 ժամը ծախսում է տեստավորման վրա, դուք այդ նույն տեստերը ասենք ավտոմատացրել եք ու դնում եք իրանց ռանելն են գիշերը, ոչ մեկ չի աշխատում, բայց դուք ինչ-որ ռեզուլտատներ ունեք գիշերվա ընթացքում, ժամանակի խնայողություն։ Automation test-երի օգնությամբ կարելի է բավականին լայն coverage ապահովել application-ին։ Ինչ է դա տալիս? Դա տալիս է որոշակի ուրվինի վստահություն, թե developer-ների, թե manual-ների համար, որ developer-ների համար վստահություն այնքանով է, որ ենթադրենք ինքը հանգիստ կարա ինչ-որ change-եր անի, ինչ-որ նոր բաներ փորձի, ու ինքը համոզված կլինի, որ տեստերի քշելուց հետո ոչ մի բան չի փչացել, կամ փչացել է ու ինքը այդ ամեն ինչը rollback անի։ Հա, նաև բաներ կա, որ մանուալը չի կարա անի ֆիզիկապես։ Դժվարանում եմ հիմա օրինակ կոնկրետ բերեմ, բայց automation test-երով կարելի է նենց բաներ ստեղծել, որը մանուալի համար մի քիչ դժվար կլինի reproduce անել։ Լեզու, ծրագրավորման լեզուներ ստեղ հավաքել եմ ամենահայտնիները, չգիտեմ, գիտեք լեզու, չգիտեք, բայց եթե չգիտեք, խորհուրդ կտամ ես լեզուներից ինչ-որ մեկը սովորեք տեստավորման համար։ Սվայ լուդի։ Մեր կոմպանին և ես հատկապես օգտվում եմ Java-ից։ Ինչու Java? Java-ից օգտվում ենք, որտեվ ինքը cross-platform է, ցանկացած պլատֆորմայի վրա կարող եք օգտվել, թե Windows, թե Linux, թե Mac։ Java-ն բնականաբար անվճար է, շատ երկար ժամանակվա պատմություն ունի, դրա համար ինքը բավականին ստաբիլ է, մեծ community ունի, որը ցանկացած համարը, ցանկացած հարցի դեպքում կարող է ձեզ օգնել։
ու ամենամեծ բոնուսներից մեկը, որ Java-ն շատ տարածված է enterprise մակարդակի company-ների մոտ։ Որոշեցինք լեզու, իսկ որտեղ այդ ամենը գրենք։ Առաջինը ձեզ ներկայացնեմ կոդ էդիտորները, որոնք շատ ինչ-որ լուրջ ֆունկցիոնալով ոչտված չեն, բայց արագ են աշխատում ու թույլ են տալիս շատ արագ անել ինչ-որ մանրմունր բաներ, որ ձեզ պետք է։ Առաջինը Sublime Text-ն է, չգիտեմ ծանոթ եք, ծանոթ չեք, բայց ասենք ես ագին ժամանակ օգտվել եմ, շատ թեթև աշխատող ագին plugin-ներ ունեցող հարմար բան է։ Brackets-ը Adobe product-ն է, ոչ բավականին հարմար, ագին շատ լայն ֆունկցիոնալով։ Atom-ին նոր եմ ծանոթացել, GitHub-ի project-ն է, ագին գովում են, ճիշտ ասած երել որ չեմ հասցրի երկար օգտվեմ, որ անձնական կարծիք հայտնեմ։ Հա? Ծանրա։ Դե ոչինչ, ժամանակի ընթացքում կերևա, գուցե մի բան փոխեն։ Մեկ էլ հատուկ հարդկորշիկների համար Notepad++, որ տենց ընկերներ ունեմ, որ ասում են, որտեղ ես կոդ գրում, Notepad-ի մեջ, կարան օգտվեն Notepad++-ից։ Մյուսը դա IDE-ներն են, Intelligent Development Environment-ները, որը բավականին ավելի լայն ֆունկցիոնալով են նոշտված, որոնք թույլ կտան ձեզ կառավարել ձեր պրոյեկտը։ Պապական եկած Visual Studio-ն է, բնականաբար Microsoft-ի product-ների համար, ասենք C#, C, C++, ես ճիշտ ասած համոզված չեմ, բայց NetBeans-ն ու Eclipse-ը ոչ շատ մեծ երկար պատմություն ունեն, իրանց իմ կրուգում օգտվում են Java-ի համար, բայց ես ամենից զատ մի հատ ֆիրմա կա, անունը JetBrains է, ազնիվ խոսք մեջը փող չունեմ, բայց դե, բանը, իրանց ամենահայտնի product-ը երևի IntelliJ-ն է, որ համարյա ամեն ինչ անում է, կոֆե չի եփում, չէ, կոֆե չի եփում, բայց բավականին հարմար է, դուք էլ եթե չեք օգտվում, օգտվեք, ինքը բավականին լայն հնարավորություններ ունի, նույնիսկ անվճար տարբերակ ունի Community Edition-ը, ոչ թե ով չի ուզում առնի, կարա տենց էլ օգտվի, ու համարը բոլոր լեզուների համար ինչ-որ մի բան ունեն, ասենք նույն pitch-arm-ը, ասենք ավելի շատ ոնց որ կոնֆիգուրարած Python-ի օգտվողների համար, փորձեք կգնահատեք։ Լավ, ընտրեցինք, ասենք որտեղ ենք կոդ գրելու, ընտրեցինք լեզուն, ինչ որ պետքա սկսենք։ Նոր պրոյեկտ ենք սկսում, ինչից պետքա սկսենք։ Պետքա սկսենք նրանից, որ մի հատ պետքա պատկերացնենք, թե մեր պրոյեկտի արխիտեկտուրան ինչ է լինելու։ Կախված տեխնոլոգիաներից, թե դուք ինչ եք օգտագործելու, դա պրոյեկտի տեսքը կարա մի քիչ փոխվի, բայց դա ամեն դեպքում նախորդ մտածելը ճիշտ է։ Նաև լավ բանա, երբ որ ինվեստիգեյթես անում, թե նմանատիպ product-ները տեստանելուց ինչից են օգտվում։ Դուք ասենք ենթադրենք Selenium-ով օգտվողները, ասենք Selenium Support Library-ին պետք է իմանան, կամ հազար ու մի բան կա, որ principi լավ կլինի կուրսի ելնեք, թե ինչից են օգտվում։ Նաև պետք է ոնց որ մի քիչ առաջ մտածել տեստերի քանակի մասին, որովհետև տեստերի քանակը այսօր 5-ատեն, 10-ատեն, վաղը կարող է ասենք հազարներ անցնեն, էլի։ Դուք դրանք պետք է կարողanak handle անեք, էլի, թե ասենք արեաներով է, թե օբյեկտների տիպերով է, կամ ուշին պետք է handle անել քանակությունը։ Հա, մեկ էլ ժողովուրդ design pattern-ների մասին, եթե չգիտեք, սովորեք, լավ բան է, ձեր կյանքը կարա փրկի, գլխովս եկելա դրա համար եմ ասում, գլխովս page object model-ն է եկե, page factory-ով, չգիտեի, սովորեցի, ահագին լավ էր, մանրամասները չեմ պատմելու, եթե հետաքրքիր է կարդացեք, որտեվ բավականին լայն գաղափար է, տարբեր տիպի իմպլեմենտացիաներ կան, սովորեք, կոգնի։ Լավ, պրոյեկտը սարքեցինք, ինչ-որ նախնական գաղափարներ ունեցանք, պրոստը պրոյեկտը չենք սարքում new project գնում առաջ, որտև վաղ թե ուր սկսել եք ինչ-որ library-ներից օգտվել,
library-ների քանակը մեծանալու է, մեծանալու է զուգահեռ պետք անելու իրանց ինչ-որ update անել, ավելացնել, պակասացնել, հազար ու մի գործ կա կողքից, ասենք եթե ձեռքով այդ ամեն ինչ անեք, պրոստը վաղթի ուշ կխելագարվեք։ Դրա համար օգտագործում են build tools-երը, build tools-երը տարբեր են, բայց հիմնականում օգնում են dependency-ների կառավարման մեջ, developer-ների համար օգտակար են սբորկեք, deployment, տարբեր գործերի համար, որոնց համար կարելի է script-եր գրել։ Ու նաև հաճենք մոռանում, որ մեզ էլ օգնում են automat tester run անել, то есть ինչ-որ command line հնարավորություններ են տալի tester run անելու համար։ Build tools-երից ամենահայտնիները սրանք են։ Java-ի համար էս end heart-ը երևի հնացել է մի քիչ, բայց դա էլի գրել եմ Maven-ը, Gradle-ը, C#-ից եթե օգտվողներ կան, կարող ես Anant-ից են օգտվում ու մնացածը Հա, դե MS Build-ը հիմա ես հենց որ այդ գիտեմ։ Այդ ամեն ինչը արեցինք, հիմնականում web project-ներ ու mobile project-ները տեստանելուց օգտագործում են Selenium, Selenium-ը ով որ ծանոթ չի, testing framework-ա։ Օրինակ mobile-ի համար API-ն են օգտագործում, բայց ինքը էլի Selenium-based է, ասենք desktop-ի համար էլ Vinium կա, Vinium-ն էլի Selenium-based է։ То есть всё крутится вокруг Selenium-а. Так, Selenium-ի համար, Selenium-ից ավելի շուտ օգտվելու համար առաջի ոնց որ կոմպոնենտներից մեկը մոզաիկայի մեջ, դա Selenium client-ն է։ Client-ը ինչ է մեզ տրամադրում, տրամադրում է մի ֆունկցիոնալ, որի միջոցով մենք կարող ենք interact լինենք browser-ի հետ կոնկրետ, ասենք API-ը տրամադրում է ֆունկցիոնալ interact լինել կամ mobile հեռախոսի հետ կամ սիմուլատորի հետ։ Ու բնականաբար ընտրված այդ ամեն լեզվի համար առանձին client է նախատեսված, то есть C#-ի client ուրիշ է, Java-ի client ուրիշ է։ Ու ինչ ենք անում, այդ client-ի տրամադրված ֆունկցիոնալով մենք շփվում ենք web driver-ի հետ, որն էլ իր հերթին մեր հրանանգները տեղափոխում է կամ browser կամ որտեղ որ ինչի հետ որ մենք աշխատում ենք։ Selenium-ի web driver-ը ինչ է, դա մի interface է, ոնց որ միջոց է communicate լնելու, ասենք ձեր browser-ի կամ simulator-ի հետ։ Selenium-ը ոնց որ ստանում է ձեր գրված կոդը արդեն իր համար հասկանալի տարբերակով ու փոխանցում է դա browser-ին։ Թե ոնց է ինքը փոխանցում, փոխանցում է ինքը driver-ի միջոցով։ Driver-ը ինչ է, вообще։ Driver-ը ինչո՞ մի executable է, որը տեղադրված է ձեր մոտ local, ինքը հենց ինքն է ոնց որ Selenium-ից ստացած կոմանդաները նա պրիմոյ էքզեկյուտանում բրաուզերի վրա։ Հմ։ Չէ, վրապերը բանն է, ավելի շուտ client-ն է, ինքը կոնկրետ ավելի շատ ռոբոտի նման է, էլի ոնց որ ինքը Selenium-ից ստանում է կոմանդան, ասենք click and there է սա tour, ինքը ասենք JSON-ի տեսքով հետա գալի։ Ну, можно и так сказать. Можно. У ոնց է ամեն ինչ աշխատում իրար հետ։ Դուք համապատասխան client-ի միջոցով, որը հիմնական binding-ը կոչում, binding-ը script-ը թարգմանում է Selenium-ի համար, Selenium web driver-ի համար համապատասխան ձևի։ Selenium web driver-ը փոխանցում է այդ driver կոչեցալին, որն էլ արդեն փոխանցում է այդ ամեն ինչը browser-ին։ Մի քիչ ավելի պարզ տարբերակով պատկերացնենք, տուն ենք գնում տաքսով ու հոպարը չգիտի, թե ոնց պետք է հասնի մեր տուն։ Ասում ես, հոպա ջան, ուրեմն այս փողոցով գնում ենք 100 մետր վերև,
հետո ձախի վրա Պավարոտ կա։ Պավարոտը մտնում ես, հետո բարձանում ես 200 մետր էլ ու մտնում ես Հայատ։ То есть այդ ինստրուկցիաները դու փոխանցում ես drive taxi driver-ին, տաքսին էլ իր հերթին քշում է մեքենան։ Մեր ասած կոնցեպտի տեսքով դա ավելի շուտ sense հա, որ մենք API client-ի միջոցով գնում ենք մեր կոմանդաները, то есть բացել browser, գտնել այնտեղ, ասենք search-ի input-ը, մեջ ինչ որ մի բան գրել ու սեղմել, ասենք enter։ Այդ ամեն ինչը ոնց որ վարորդը Selenium-ը հասկանում է ու փոխանցում է արդեն մեքենային, то есть browser-ին։ Տեստերը գրեցինք, քանակություն ունեցանք, շատ լավ է, պետք է առաջ շարժվել։ Տեստերը պրոստը տեստ գրելու համար չեն գրում, մեզ պետք է տեստերից ռիզուլտատներ։ Ռիզուլտատները ոնց ենք ստանում, ստանում ենք տեստինգ ֆրեյմվորքների միջոցով, որոնք մեր համար տեստերի ռիզուլտատներ են հավաքագրում, ինչ-որ տեսք են ստանում, HTML-ա, XML-ա ու հետո ասենք այդ ռիզուլտատների հետ ինչ-որ մի բան կարանք անենք, չոր։ Չգիտեմ, կարող են աճաստվային փոխանցենք, կարող մենք հավաքենք, տեսնենք մեր current վիճակը ոնց application-ի։ Դե, ստեղ նշել եմ ամեն լեզվի համար ամենահայտնի ոնց որ տեստինգ ֆրեյմվորքները։ Հա։ Все живы? Классно. То есть, այս տեստինգ ֆրեյմվորքները ոչ միայն թողում են ավելի հեշտ ձևով execute անել մեր տեստերը, հեշտ ասելով, ասենք, suite-ներ հավաքել, ինչ-որ թեգեր ավելացնել, որ թեգերի միջոցով կարողանանք ինչ-որ որոշակի խումբ տեստեր run անենք, այլև տալիս են հնարավորություն հավաքագրել այդ ռիզուլտատները ու ինչ-որ մտածել կամ ինչ-որ մի բան ձեռնարկել մեր կոնկրետ վիճակի մասին։ Այդ շատ լավ արեցինք, տեստերը execute արեցինք, ինչ-որ ռիզուլտատները հավաքեցինք, բայց կարելի է դրա վրա չկանգնել։ Դրա վրա չկանգնել ու կազմակերպել automation server։ Automation server-ը ինձ թվում առաջինը developer-ներն են հայտնաբերը, չէ՞։ Դե automation server-ի հիմնական ֆունկցիոնալը ավելի շատ product-ի հետ աշխատելու համար է, կամ merger-ը, կամ չգիտեմ, commit-ով ինչ-որ builder սարքելու եւ այլնի համար, բայց մենք tester ինժեներներս էլ կարանք դրանից օգտվենք։ Այսինքն, automation server-ին ասենք, որ ենթադրենք ինչ-որ message-ով commit-ից հետո, արի դու էս տեստերը run արա, տեսնենք, որ մի բան չի փչացը, որ այդ ամեն ինչը ավտոմատացնել ու ինչ-որ պարբերաբար ստանալ ռիզուլտատներ, merger-ից ինչ-որ բանա փչացը, չի փչացը, ոնց ենք առաջ գնում մեր development process-ով։ Ամենահայտնի ու ոնց որ ամենաթեթև աշխատողներից Jenkins-ն է, ինքը բավականին հեշտ կոնֆիգուր ալնում, բավականին շատ լայն հնարավորություններ ունի։ Էլ ինչ պատմեմ Jenkins-ի մասին, չգիտեմ, մի անգամ դրել եմ Docker environment-ում, բավականին հարմար էր, то есть համ developer-ներին, համ QA-ներին ահագին օգնեց։ Բայց դե էտի տեստը ռան անելը իր ֆունկցիոնալի մոտ 10% նա ինքը շատ ավելի լայն բաներ է կարողանում անի, բայց դե այդ հարցերով ավելի շատ դեվելոպերներին կարելի է դիմել։ Вроде всё։ Հարցեր։ Всё։ Սուպեր։